Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Միրզոյանի եւ Բայրամովի հետ։ Լավրովի զանգերը Երևան եւ Բաքու հաջորդում են Բրյուսելում մայիսի 22-ին ԵԽ նախագահ Միշելի միջնորդությամբ տեղի ունեցած Փաշինյան-Ալիև հանդիպմանը, որից հետո ԵԽ նախագահը ազդարարեց մի շարք պայմանավորվածությունների կամ համաձայնությունների մասին, որոնք արդեն հայտնի են բավականաչափ։ Ինչպես արդեն իսկ դիտարկել էի Բրյուսելյան հանդիպման մասին առավոտյան անդրադարձում, առանցքային հարցերից մեկը դրան Ռուսաստանի արձագանքն է, եւ այն, որ ՌԴ արտգոսնախարար Լավրովը Բրյուսելից անմիջապես հետո զանգահարում է Երևան եւ Բաքու, հեռախոսազրույցներ ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգոսնախարարների հետ, վկայում է հենց այն մասին, որ Ռուսաստանը բավականին զգայուն է ընդունել Բրյուսելի հանդիպումն ու համաձայնությունները։ Այստեղ իհարկե իրավիճակը բազմիմաստ է եւ խոշոր հաշվով այն համաձայնությունները, որոնց մասին հայտարարվել է Բրյուսելից հետո, զգալիորեն համահունչ են այն օրակարգին, որ փորձում է առաջ մղել Ռուսաստանն իր գլխավորությամբ երակողմ ձևաչափով։ Ռուսաստանը ինքն է շահագրգռված ռեգիոնալ հաղորդողիների ապաշարժափակմամբ, առավել եւս այժմ, երբ Ռուսաստանն ինքը գործնականում գտնվում է շրջափակման պայմաններում արեմտյան պատժամիջոցների հետևանքով։ Խոսքը իհարկե արեմտյան ուղղությամբ արգելափակվածության մասին է, բայց գործնականում հենց այդ ուղղությունն է համաշխարհային տնտեսության ծանրության կենտրոնը, եւ Կովկասը գործնականում վերածվում է մի կողմից դրան առավել մոտ լինելու ճանապարհի, իսկ մյուս կողմից էլ այդ շրջափակվածության պայմաններում սնուցման առավել քան կարևոր հաղորդ ուղու։ ՌԴ-ի համար կարևորագույն նշանակություն ունեցող մերձարևելյան ռեգիոնի հետ հաղորդակցության համատեքստում։ Այս առումով մեկ այլ հատկանշական հանգամանք է այն, որ մայիսի 19-ին ՌԴ արտգոսնախարար Լավրովը հեռախոսազրույց էր ունեցել Իրանի արտգոսնախարար Աբդուլլահյանի հետ, քննարկելով երկկողմ և միջազգային օրակարգ։ Այս ամենի համատեքստում ՌԴ-ն ամենևին դեմ չի լինի, եթե Եվրամիության ձևաչափի միջոցով առավել բարձրանա ռեգիոնալ իրավիճակի կառավարման, հաղորդողիների ապաշրջափակման, հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման գործընթացը։ Մոսկվայի համար խնդիրն այն է, որ այդ գործընթացում չկորցնի դեֆակտո համանախագահությունը եւ գործնականում չկորչի դրա վրա ցանկացած պահի ազդելու հնարավորությունը, այլապես ամեն ինչ կստանա բացարձակապես հակառակ էֆեկտ։ Ահա այդ խնդրի համատեքստում գործնականում Հայաստանի համար նվազագույն խնդիրն այն է, որ գործընթացը շարունակվի, ավելի շատ հենվելով հենց Եվրամիության ու Ռուսաստանի ընդհանուր հետաքրքրության հանգամանքին։ Բարդ աշխարհակաղակական միջավայրում դա թույլ կտա ապահովել օրակարգ, որում հնարավոր կլինի, եթե ոչ ուղիղ ձևակերպումներով շարադրված, այդուհանդերձ արտացոլված պահել Հայաստանի ու Արցախի համար կարևոր օրակարգեր։ Նյութի աղբյուր առաջին կետեյեմ։